Հանրակրթության վարչության սկողական 188 քննարկել եւ ներկայացնել առաջարկություն Երևանի մանկապարտեզներում երկարօրյա ծառայություններ դնելու հնարավորության վերաբերյալ։ Պարոն Ավինյան, թեև գործող ուսումնական տարում թվով 78 մանկապարտեզներում գործել են նույն թվով երկարօրյա խմբեր, որոնցից օգտվող սաների թիվը կազմել է 643-ը, եւ թեև բոլոր մանկապարտեզներում հնարավորություն է եղել ձևավորելու այդպիսի խմբեր, սակայն դիմողների թվով պայմանավորված դրանք կամ ձևավորվել են, կամ ոչ, մասնավորապես մինչև 7, այսինքն նվազագույն թիվը դիմումների 7-ի պարագայում միայն հնարավոր է եղել դաստիրակի, երկարօրյա խմբի դաստիրակի վարձավճարի հատուցումը իրականացնել։ Վարչությունը մշակել է երկու այլ ընտրանքային տարբերակ բարելավելու այս պրակտիկան, որը կներկայացնեմ ձեզ, բայց մինչ այդ ուզում եմ ձեր թույլտվությամբ մեր բոլոր մանկապարտեզների սաների ծնողներին տեղեկացնել, որ ուստարուն ընդառաջ բոլորը կարող են ներկայացնել դիմումներ, տարբերակներից թե որը կընտրենք, գիրազեկենք հետագայում։ Շնորհակալ եմ, Տիկին Խաչատրյան, սա կարծում եմ, որպեսզի ընդհանուր պատկերը բոլորին պարզ լինի, ինչի մասին է խոսքը, ժողովրդագրական իրավիճակի բարելավման խորհրդի տարբեր որոշումների ցանկում կար նաև նախակրթարանների մանկապարտեզների հետ կապված խնդիրները, որոնք որ բարձրաձայնվում էին ծնողների կողմից, և շատ պատճառներից մեկն էր, թե ինչու մարդիկ չէին ուզում շատ երեխա ունենալ, և իրականում այս խնդրի լուծման ճանապարհներից մեկը էր, որ նախակրթարանների հասանելիությունը մենք պետք է ավելացնենք, և ժամային առումով աշխատող ծնողների համար ստեղծենք հնարավորություն երեխային ավելի երկար ժամերով թողնել նախակրթարանում։ Ենթակառուցվածքների առումով մենք մեծ ծավալի աշխատանք ենք անում։ Այս տարի 24 մանկապարտեզ հիմնանորոգում կամ նորն ենք կառուցում, մյուս տարի 33, են մյուս տարի 35, և այս մանկապարտեզների հիմնանորոգումները մեզ հնարավորություն են տալիս ավելի մեծ քանակի երեխաներ ընդունել մանկապարտեզներում, բայց երկրորդ հատվածը երկարժամյա ծառայություն մատուցելը, ու Տիկին Խաչատրյան, ուզում էի ճշտել, սա վճարովի ծառայությունն է, չէ՞, ճիշտ եմ հասկանում։ Կարծում եմ նույնպես կարևոր է, միգուցե իրազեկման խնդիր կա, կամ միգուցե ծրագիրը որոշ չափով ճշգրտելու խնդիր կա, որովհետև վստահաբար այս տեսակ ծառայությունից աշխատող ծնողները կուզենան օգտվել, և շաբաթ քննարկենք և տեղեկացնենք երևանցիներին, որ Երևանի մանկապարտեզներում երկարժամյա ծառայության հնարավորություն կա, միգուցե նաև իրազեկման խնդիր է, որը որ հնարավորություն է տալիս աշխատող ծնողներին երեխաներին մի փոքր ավելի երկար թողնել, աշխատանք ավարտել և նոր գնալ երեխայի հետևից։ Շնորհակալ եմ, հաջորդ։ Սկողական 189, նկատառել ուսումնասիրություն մասնավոր մանկապարտեզների մեթոդաբանությունը անհրաժեշտության դեպքում Երևանի մանկապարտեզներում ներդնելու նպատակով և ներկայացնել տեղեկատվություն։ Պարոն Ավինյան, ուսումնասիրություն իրականացվել է, բայց առանց անմիջական հաղորդակցության մանկապարտեզների ղեկավարների, անշուշտ կան տարբերություններ, դրական տարբերություններ, օբյեկտիվ պայմաններով, պատճառներով պայմանավորված, առաջիկայում նախատեսում ենք անհատական հանդիպումներ, նաև փոխայցելություններ, մասնավորապես մանկավարժման մեթոդական տեսանկյունից, իսկ տեխնիկական և առօրյայի կազմակերպման տեսանկյունից արդեն դուրս բերել ենք որոշակի փոփոխություններ, որոնց մասով եւս առաջարկներ ունենք, մասնավորապես պահման ռեժիմի վերաբերյալ, ինչը նաեւ նախորդ հանձնարարականով կկատարվի։ Ուստի առաջարկում եմ սեպտեմբեր ամսին զեկուցել, հաշվի առնելով նաեւ այս ամսվա առանձնահատկությունը եւ ուստարվա մեկնարկին մեր պլանները եւ նաեւ տվյալ մանկապարտեզների, հա, ներկայացնող փոփոխությունները սեպտեմբերին առաջարկում եմ զեկուցել։ Շնորհակալ եմ, Տիկին Խաչատրյան, չթերագնահատելով մեր կազմակերպած, այսպես ասած, մանկապարտեզներում կազմակերպած
ծրագիրը բովանդակությունը, ես խոսքը գնում է այն հատուկենտ մասնավոր մանկապարտեզների մասին, որոնք որ ունեն հետաքրքիր ծրագիր, ծրագիր, որը որ երեխաներին սովորեցնում է ճիշտ կոմունիկացվել, փող հարաբերվել այս աշխարհի հետ, եւ կարծում եմ դրանք մի ձեռքի մատերի վրա կարելի է հաշվել այդ մանկապարտեզները մասնավոր, որոնք որ որակով ծրագիր ունեն, լավ ծրագիր ունեն ու մեզ պետքա ամենալավը, եւ որևէ մեկը չի ասել, որ համայնքային մանկապարտեզը որևէ բանով պետք է զիջի մասնավորին. Եվ կարծում եմ, սա այն ամենակարևոր մեր խնդիրն է, որ եւ ենթակառուցվածքների առումով մենք ստեղծենք այն միջավայրը երեխաների համար, որին նրանք արժանի են, եւ նաեւ բովանդակության առումով մենք շարունակաբար աշխատենք, որպեսզի այդ երեխաները արդեն դպրոց գնալու պահին որոշակի ունակություններ ունենան զարգացած հստակ, եւ սա չլինի, այսպես, սա լինի արդի աշխարհի մասին, այդ երեխաները պատրաստ լինեն այսօրվա կյանքի քաղաքացիներ դառնալուն, եւ կարծում եմ, սա այս փող հարաբերվելը լավագույն մասնավոր մանկապարտեզների հետ որոշ չափով մեզ էլ կուսուցանի, միգուցե իրանք էլ ինչ-որ բաներ մեզանից կվերցնեն։